այն, որը այսօր ըստ էության չի արվում այն անգամ խոստումները հրապարակում տրված, նկատի ունեմ եւ կոռուպցիայի հետ կապված, որտեւ երբ որ ասում են Հայաստանում կոռուպցիա չկա, իսկ այսօր օթում պտտվող, ինչպես ասում են, լուրերի համաձայն Հայաստանի թիվ 1 կոռուպցիոները Նիկոլ Փաշինյանն է, որովհետև եթե մեկը լավ գիտի, թե որ ովքեր են ճամպրուկներով գումարներ տարել Բաղրամյան 26 եւ այսօր այդ մարդիկ, ինչպես ասում են, տանողները շարունակում են իրենց գործնեությունը, ապա հաստատ կոռուպցիայի հետ կապված մենք որևէ առաջընթաց չունենք։ Մենք այսօր ըստ էության տեսնում ենք, որ Հայաստանում որևէ ոլորտում լուրջ առաջընթաց չկա, եւ այն թիմը, որ եկել է իշխանության, ըստ էության մեկ մարդու թիմ է, ընդ որում մնացածը իրար, որ ասում այդքան լավ էլ չեն ճանաչում, կարելի ասել, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ կոռուպցիային, ուղղակի ես կուզեի այդ միտքը նաև ասել Հովիկ Աղազարյանի ներկայությամբ, այսօր Հայաստանում իրոք լուրջ, ես Հակոբ Հակոբյանի պես չեմ ուզում ասել, Պանիխիդայում էին խոսում, բայց որ լուրջ խոսակցություններ կան, որ խոշոր գործարարները, որոնց հետևից արդեն չեն գնում կամ դադարեցնում են գնալը, մուծվում են, ես դա պատասխանատու եմ հայտարարում, ընդ որում գլխավոր, եթե այն ժամանակ ճամպրուկներով էին տանում Բաղրամյան 26, հիմա ուղղակի կա մեկ հարկահավաք միջնորդ կա, պահ եղավ դրա անունել կտանք, բայց որ համենայն դեպս կասեմ ես, ընթացքում կասեմ, բայց այն, որ ասենք այսօր Նիկոլ Փաշինյանի մոտ ազգականը աշխատում է Սամվել Ալեքսանյանի համակարգում կադրերի բաժնի վարիչ, որ Սամվել Ալեքսանյանի հարաբերությունները Նիկոլ Փաշինյանի հետ, եթե ինքնին ժամանակ ասում էր, ախ, մեր ախպերն է, հիմա շոկոլադային հարաբերություններ են, եւ պարզում է, որ ոչ մեկի հետևից չեն գնում, ուր է Գագիկ Խաչատրյանը, ուր է այն ստվերը, որ ասում էիք, եւ մենք տեսնում ենք, որ ըստ էության ոչինչ չի փոխվել, էլ չեմ ասում, որ ըստ կարելի է ասել, որևէ լուրջ բարեփոխում չկա, որտեղ ի վերջո տնտեսական հեղափոխությունը կամ պիտի կացութաձևի փոփոխություն լինի, կամ պիտի լինեն ռեֆորմների տեսքով, բայց մենք ըստ էության ռեֆորմ չենք տեսել, ծրագրում գուցե տեսնենք, բայց համենայն դեպս ես տեսնում եմ, որ Նիկոլ Փաշինյանի շրջապատում չկան այն տնտեսագետները, ինքը Նիկոլ Փաշինյանը 12 թվականին պատգամավորը անցել Հրանտ Բագրատյանի 100 քայլ, այսպես ասած, ծրագրով, բայց այդ 100 քայլից մնաց ընդամենը Գյումրիից քայլելը, եւ Հրանտ Բագրատյանը խաղից դուրս է, ես ինքս շատ քննադատել եմ ժամանակին, բայց համենայն դեպս ինքը այդ թիմից է, էլ չեմ ասում, որ բռնաբարվեց արդարադատության համակարգը, իսկ երբ որ արդարադատության համակարգը բռնաբարվում է, երբ որ փաստաբանների ինստիտուտի վրա ճնշում է գնում եւ զոմբիների միջոցով եւ արդեն փորձում են օրենսդրական ձևով գնալ, այդ դեպքում իրավական պետություն չի կարող լինել, իսկ իրավական պետության մեջ չի կարող լինել տնտեսական բարեփոխում, եւ բնական է, որ այն ներդրողները, որոնք կարող հույս ունենային, որ Հայաստանում հնարավոր է ներդրումներ անել, նրանք բնականաբար հետ քաշվեցին, որովհետեւ Հայաստանում հեղափոխությունը թավշյա ավարտվել է ապրիլի 23-ին, երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, դրանից հետո եթե իմ քայլը այն ժամանակ համենայն դեպս Նիկոլ Փաշինյանն էր, մենակ եւ իր հետ կողքից քայլողները ազնիվ էին, իրենք պիտի մայիսի 8-ին տեխնատյուսն Նիկոլ Փաշինյանը հաներ եւ գնային արտահերտ ընտրությունների, որ եւ այդ ժամանակ իրոք կլիներ, կհաղթեր հեղափոխությունը, կհաղթեին այն ուժերը, որոնք պայքարել էին նախորդ ռեժիմի դեմ, որովհետեւ այսօր
տեսեք իմ քայլը ցուցակում են ովքեր, ասենք, բացի այն մարդիկ, որոնց չենք ճանաչում կամ ինչ որ քայլել են, հիմնական մասը անծանոթ մարդիկ են, բայց այսպես ասած ներդրվել են նաև այնպիսի մարդիկ, որոնք, որ ասեմ, կարելի ասել պետական հեղաշրջման մասնակիցների մեջ են եղել, նկատի ունեմ Անդրանիկ Քոչարյանին, մարդ, որը ասենք Գյումրիից փախել է, որ վրընդել են Գյումրիից ու այսօր, ինչպես ասում են, ճոռոմ-ճոռոմ խոսում է իրավական պետության մասին, արդարադատության մասին, այն դեպքում, երբ որ ինքը հոկտեմբերի 27-ից հետո, երբ որ դիակները դեռևս առատ չէին, ասենք ինքը այն հայտնի ցուցակում էր, ինքը փաստահավաք խմբի մասին են այդքան խոսում, այդ փաստահավաք խումբը ոչ մեկը չի ասում, որ այդ փաստահավաք խմբի մեջ, ասենք, ընդգրկված Սեդա Սաֆարյանը, դա մեղադրյալների փաստաբանն էր, ասենք դա փաստաբանների խումբն էր, ոչ թե փաստահավաք խումբ էր, եւ ըստ էության, երբ որ ստեղծվեց մարտի 1-ի հանձնաժողովը, իրենք խուսափեցին, ՀԱԿ-ի ներկայացուցիչները խուսափեցին հանձնաժողովի մեջ ընդգրկվելուց։ Ես այսօր պաշտոնապես հայտարարում եմ, որ այն մարդիկ այսօր, որ այսպես ասած խոսում են մարտի 1-ից, օրինակ Սասուն Միքայելյանը, երբ որ ես ինքս հանձնաժողովի անդամներով միասին գնացել ենք տեսակցության Սամվել Սասուն Միքայելյանին, Սասուն Միքայելյանն ասում էր, Սերժ Սարգսյանը մեր ախպերն է, ինքը մեզ փող էր տվել, ստղալվել ենք, անցել ենք Լևոնի կոմը։ Եվ որ մենք ասում ենք տերմիններ, եւ մենք օգտագործում ենք մտքեր, պետք է դրանց գոնե սահմանումը պարզ լինի բոլորի համար, կամ եթե պարզ չի, սահմանումը տալ, նոր դրա մասին դատողություններ անել։ Կոռուպցիան մենք գիտենք, որ դա համակարգված կաշառակերությունը եւ հովանավորչությունը, որը ունի սկիզբ ներքևի ու ամենաներքևի օղակներից և գնում է միջև վերևի ուղակները։ Ես պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ վերևի ուղակներում, փոխմարմետներից և վեր ուղակներում կոռուպցիոն որևէ ռիսկ մենք չունենք, որովհետև քաղաքական թիմն է այսօր իշխանության, և քաղաքական թիմի համար դա կարևորագույն հարց է։ Ներքևի ուղակներում, միջին ուղակներում, իհարկե դրանք կան, ո՞վ կարող է բացառել, դրանք կան, որոնք բացատրվում են երկու հանգամանքով։ Հանգամանք համար առաջին, շատ-շատերը դեռ պատրաստ չեն և սովոր չեն ապրել նոր արժեհամակարգում և իներցիայով գնում են այդ ճանապարհով, իսկ ավելի ճնշող մեծամասնությունը դրանց մեջ ընդհանրապես չեն ուզում ապրել, ոչ թե պատրաստ չեն, այլ չեն ուզում ապրել նոր արժեհամակարգով և իրենց գործունեությամբ, թե փոքրիկ կոռուպցիոն էլեմենտներով և թե սաբոտաժի էլեմենտներով փորձում են նոր իշխանությունների նկատմամբ ժողովրդի մոտ սերմանել հակակրանք, որպեսզի ժողովուրդը փոխի իր վերաբերմունքը իսկ ստեղծած իշխանությունների նկատմամբ, և հետ վերադառնանք 5, 6, 7, 8 տարվա առաջվա ռեժիմներին, որտեղ այդ մակարդակի մարդիկ, չինովնիկները իրենց զգում են ինչպես ձկը ջրում։ Դա կա, բայց ես վստահ եմ, որ դա ժամանակի ընթացքում դա էլ կվերանա զուգահեռաբար իրականացվող մի շարք քաղաքականությունների արդյունքում, իրավական, քաղաքական նաև և սոցիալական, դրանք հետ կարող են վերանալ։ Եթե կոնկրետ հարցեր լինի, ասեմ, պատասխանեմ։ Ղազարյան, քանի որ պարոն Հարությունյան նշեց, որ մուծվում են խոշոր ձեռնակատերերը, հա, մի փոքր, որ խնդրեմ կմանրամասնեք, թե ոնց են մուծվում, թե ինչ եմ մանրամասնեմ, իհարկե չկա այդպիսի բան, և պարոն Հարությունյան իսկապես մենք ճանաչել ենք իրար բավական երկար ժամանակ, նմանատիպ նախադասությունը ասելիս պետք է անուններ տրվի բոլոր դեպքերում, և ասենք ասել, Գագիկ Խաչատրյանը ինչ, Գագիկ Խաչատրյանը մուծվում, Գագիկ Խաչատրյանը ինքը շուտով պետք է պատասխան տա իր առած իրավախախտումների համար, ինքը ո՞ւմ մուծվում։ Այսինքն դուք հիմա գտնում եք, որ ֆիքսում ենք, որ Գագիկ Խաչատրյանը պիտի պատասխան տա, ճիշտ է։ Իհարկե, ոչ միայն Գագիկ Խաչատրյանը, բոլոր նրանք, նույն ձեր նշած Սամվել Ալեքսանյանը, որը խոշոր գործարար է, մենք աշխատում ենք ամեն ինչ անենք իր և իր նմաների գործունեությունը օրենսդրական հարկային դաշտում տեղավորելու, որպեսզի մարդիկ Նիկոլ Փաշինյանի աշխատանքը, իսկ եթե վաղը չեմ ուսումը պարզի, որ դրանից որևէ մեկը
թույլ է տվել իրավական խախտում, որը քրեորեն պատժելի է, ապա անպայման իրենք այդ ամեն ինչի պատասխանը կստանան։ Մասնավորապես որ դուք ասում եք շատ բան չի փոխվել, բան չի արվել, մարտի մեկի դեպքերի հետ կապված, որ այսօր ասենք բարձրաշապ պաշտոնյաներ արդեն մի մասը, մի քանիսը դեպագրված են, քննություն է գնում, եւ մի քանիսի հետ կապված խոսակցություններ է գնում, եւ այդ Չարաբաշտի հրամանը, որ կար 0038 հրամանը, որ կար, որը ստորագրվել էր, այդ հրամանի բուն էությունը հենց այդ հրամանի բովանդակությունը չէր, հրամանի բուն էությունը իրավիճակը ստեղծել, ապահովել, որ զինվորական համազգեստներով Արցախից եկած եւ այստեղ մեր օլիգարխիկ որոշ շրջանակների, այսպես կոչված թիկնապահները, թիկնազորի անդամները եւ այլ մարդիկ այդ համազգեստի հատնելով լուծել այն խնդիրը, որ դրված էր իրենց առաջ զորքի անվան տակ։ Այդ է այդ հանցագործության հիմնական պատճառը։ Եթե թելերը կամաս-կամաս կտանի Շերիֆին, կտանի Սամվել Ալեքսանյանին, կտանի Գագիկ Ծառոյանին, հապանակ անկասկած պատասխան կտա։ Եվ դուք ժուրնալիստներ եք, Նիկոլ Փաշինյանը ձեր աչքի առաջ է աճել եւ դարձել քաղաքական գործիչ եւ դարձել վարչապետ։ Որևէ մեկը կարող է կասկածում եք Նիկոլ Փաշինյանի հետևականության եւ սկզբունքանության մեջ, չեմ կարծում։ Մեզ մոտ դրդից գալիս է 3 միլիարդ դոլար։ Հիմա իջել է 3 անգամ նվազել է։ Այդ 3 միլիարդ դոլարը պահում է մեր միջին փոքր բիզնեսը։ Միած շրջեք Երևանի քաղաքները, թե ինչքան կրպակ ու փոքր խանութ է փակվել, ինչքան էլիտար խանութ է փակվել, գնոր չկա։ Փակում են, գնում են Ռուսաստան, գնացողը իր հետ տանում է այդ կարողությունը։ Ուրեմն, եթե դու ուզում ես, որ քո միջին փոքր բիզնեսի երկիր դառնաս ու զարգանաս, կողքը պետք է լինի խոշորը։ Դրա համար եթե Հայաստանը ստանա 150 միլիարդ դոլար, 15-ած խոշոր գործարան կառուցի, այդ բանվորները կմտնեն խանութ, խանութը կպահեն։ Ամենաբարեկեցիկ բանը նահանգը Հայաստանում, շրջանը, դա Սյունիքն է, արտահանում է, դոլարներ է ստանում, աշխատարձ է տալի, փոքր ու բիզնես ընդեզ ծաղկում է, որտեղ գնորդ ունի, Երևանը, Գյումրին, Տավուշը նրանք նման բան չունեն։ Դրա համար եթե չեղավ խոշոր ձեռնարկություն, իսկ մեր ամենախոշոր ձեռնարկությունը միջազգային չափանիշներով հազիվ հասնում է միջինի չափանիշի, 500 աշխատատեղ, 500 աշխատող, ամենամեծը Բիլայնն է, այն է փողը հավաքում, նա արտադրություն չի տալի, ոչ մի բան չի վաճառում։ Դրա համար մեզ պետք է արտադրություն, որը միջազգային շուկայում լինի մրցունակ։ Իսկ նման բան առանց պետության միջամտություն անհնար է։ Ֆիատ գործարանը, որը դարձավ աշխարհառաջ, պետական փողերի վրա է հիմնվել։ Անգլիան երկակիցը տակ է տալի, պետությունը ազգայնացնում է, դզում է նորից վաճառում է մասնավորին, պետության դերակատարություն։ Դրանք ձեռները քաշած ասում են, քանի անգամ են մտել և նախագահի նախին, և վարչապետի մոտ, ասում են, մենք պայմաններ ենք ստեղծել, բանկային համակարգ ունենք, մի գործարք կար, որը պետք է Եվրոպայից Տայվան 500 կիլո ոսկի տեղափոխվեր, մեր բանկերը միասին չկարողացան երաշխիք դառնալ ֆինանսական, որտեղ բոլորը միասին ունեն մի 100 միլիոնի, ուրեմն կարողություն, 500 միլիոն դոլարանոց գործարք իրանք չեն կարող, բայց եթե պետությունը միջամտեր, կենտրոնական բանկը միջամտեր, այդ գործարքը կլներ, Հայաստանը փող կմտներ։ Դրա համար խնդիրներն են, ի՞նչ տնտեսական համակարգ ենք մենք ուզում, որ կարողանանք այդ բոլոր հարցերը լուծենք։ Որ այս կրճատումները կազդեն Իմքայլը, Դաշնքի, Վարկանիշի վրա։ Ես անկասկած կարծում եմ, որ կազդեն Իմքայլի Դաշնքի և Վարկանիշի վրա, բայց մեր քաղաքական թիմը չի գնում այն ճանապարհով, որ պոպուլիստական, ասենք, որոշումներ ընդունելով հաճո լինի ժողովրդին, որովհետև մենք գտնում ենք, որ ասենք այդ ճանապարհը ճիշտ է, միգուցե մենք սխալվում ենք, դա ուրիշ հարց է, բայց մենք գտնում ենք, որ այդ ճանապարհը ճիշտ է, ցանկացած տեղ լինի պետական համակարգում, որտեղ մասնավոր համակարգը բնականաբար ինքն իրանով պետք է առողջանա, պետական համակարգի ցանկացած մակարդակում, եթե կան աշխատողներ, որոնք ուղղ չեն տալիս, իրանք պետք է այդ պաշտոնները, այդ գործերը, այդ հաստիքները պետք է կրճատվեն, որովհետև դրանք անօգուտ են։ Ճիշտ է, առաջանում է… Բոլորի մասին դուք կարող եք ասել, որ անօգուտ հաստիքներ են։ Ոչ, իհարկե բոլորի մասին չեմ կարող ասել, ես ասում եմ նրանք, ովքեր որ անօգուտ են։ Ես դրա պետք է քիչացնեմ։ Բայց ինչպես հասկանանք, որն է անօգուտը, որն է օգտակարը, գոնե օգտակարները չազատվեն իրենց։ Շատ պարզ, օրինակ Երևանի պետական համալսարանի դեպքում գիտաշխատողներ են, չէ՞ կրճատվում։ Այո։ Գիտաշխատողներ են կրճատվում, կլինի տենդերային իրավիճակ, իրենք կշահեն տենդերները, թող աշխատեն, ցույց տան, որ իրենք ավելի
մրցունակին եւ օգուտ են բերում իրենց ընտանիքներին եւ պետության նույնպես, բա ոնց արենք, լավ։ Եկեք, ինչքան գործազրկություն ունեք, 10000 գործազրկություն ունեք, եկեք նախարարությունում աշխատողների թիմն ավելացնենք, քաղաքապետարանում աշխատողների թիմն ավելացնենք, գործազրկությունից վերանանք։ Բա հետո, բա վաղը չէ միսօրը։ Մենք այսօր այդ քարերը անում ենք, իմանալով որ դրանք անպայմանորեն կազդեն մեր վարկանիշի վրա։ Բայց եթե ամեն ինչ նորմալ գնա, գործընթացները նորմալ գնա, մենք 5 տարի ժամանակ ունենք, պետք է այդ 5 տարվա ընթացքում մենք անենք այնպիսի քայլեր, որ այդ 5 տարուց հետո մենք կլինենք իշխանության գլուխ կամ իշխանության մաս կկազմենք կամ կլինենք անդիմություն, որպեսզի գործընթացները արդեն լինեն շարունակական, որ մենք արդյունք ունենանք, մենք չենք կարող 6 ամսվա ընթացքում արդյունք ունենալ։